Հանեցին ադուկ կացարանից, որպես ինձի այլ կացարան պիտի հատկացնեին, չէ հատկացնեին, 3 տարի ենց մապում են, մինչև մագար ես մնացել եմ անօթևար։ Եթե չգիտեմ, YouTube-ով տեսել եք ինձի թերթերում արաբոտ թերթը, լրիվ գրած է, լրիվ բացատրությունս գրած է։ Ծրաուն ազգանունը։ Քյոշկերյան Եղիա։ Որտեղ պիտի ձեզ կացարան հատկացնեին։ Հայաստանից որ ճյուղերից լինի, որ ռայոնից լինի, թող տան, կարևոր ու տան, չեն տալիս։ Դուք հիմա որտեղ եք ապրում։ Դուրս է, փողոցը, ստեղ փողոցը, ստեղ, ստեղ։ Հիմա կառավարության առաջ նստածուց եք։ Նստած եմ, ոչ ցանալ չկա, թող ցայ չանեմ։ Սասա պիտի ես դուրը փակեմ, շղտայով, ոչ երկու մուտք չեմ անել, չեմ թողել, որ երկու մուտք, ու կանեմ ես։ Ձեր անուն ազգանունը։ Քյոշկերյան Եղիա։